Նույն տապանում յուրընկալել եմ հանրապետություն գուսակցության խաղակական խորհրդի անդամ հարապարակա խոս Անահիտ Ադամյանին, Տիկին Ադամյան շնորհակալ եմ հավերն ընդունելու համար։ Հայաստանի Կառավարող թիմն իր առաքելությունն է համարում առաջնորդել հայ ժողովրդի եւ պետության անցումը պատմական Հայաստանից դեպի Իրական Հայաստան եւ ապահովել երկարաժամկետ ինստիտուցիոնալ զարգացում, որտեղ Հայաստանի քաղաքացի ինչպես է գնահատում Կառավարող թիմի այս առաքելությունը կամ քաղաքականությունը, արդյոք համաձայն եք դրա հետ։ Այս թեզի հետ։ Եթե ես ինձ համարեմ միջին վիճակագրական հայ, այս բարագայում Ես կարծում եմ, որ ցանկացած միջին վիճակագրական հայ իր իշխանությունից ակնկալում է պետության ինքնիշխանության մեծացում, տնտեսական հեղափոխություն, որը ամենայն դեպս իր կառավարման վեց տարիներին այս իշխանությունը չի արել, բանակի հզորացում, կենսամակարդակի բարձրացում եւ եթե ասենք պատմական Հայաստանի իրական Հայաստան անցումը կատարվելու է այդ շրջագծում, ինչ ոչ, թող կատարվի։ Այսինքն եթե պետք է հեզորացնենք այս 29800 քառակուսի կիլոմետրը, այդտեղ ոչ մի խնդիր չկա։ Եթե պիտի հեզորացնենք։ Եվ միայն սահմանափակվում են 298-ի։ 298-ից դուրս դուք ինչ եք տեսնում։ Մենք պիտի շարունակենք ինչպես Վանո Սիրադաղյաններ սպասում իր նշանավոր խոսքում ինչին սպասել, ինչ ակնկալել, ինչ ուզել։ Պլանը։ Ոշը Արցախը։ Միթե չի։ Գիտեք Նիկոլ Փաշինյանը մի շատ խելոք բան է ասում։ Նիկոլ Փաշինյանը ասում է, եկեք կարդանք Երգիր նայրին։ Հա։ Եվ եթե բոլորս հիմա վերցնենք ու կարդանք Չարենցի Երգիր նայրին, մենք առաջ այնքան իմացության դռներ կբացվեն։ Այնքան ճշմարտությունների հայտ կգան, որ մենք բաց աչկերով չենք տեսնում էդ ուղերгий մորմոքը, միֆը, ծնորքը կարող է դառնալ իրական եւ ուժը, եւ դու ունես ուժեղ պետություն, ուժեղ բանակ, ինքնաբավ տնտեսություն, զարգացող տնտեսություն։ Ունենք մենք այդ բոլորը։ Եթե ունենք եւ ոչինչ չենք անում, բոլորովին այլ հարթության խոսակցություն է։ Բայց մենք նախ պետք է պատասխանենք այն են հարցին, որ դեռ չարենցից առաջ 1914 թվականին դնում էր Վահան Տերյանը։ Ո՞վ ենք մենք, որտեղից ենք գալիս եւ ուր ենք գնում։ Գրեթե բաց ճշմարտություն է, այսօր դու չես կարող անել երկու բան։ Այն ինչ պիտի անես իր երեք եւ այն ինչ անելու ես վաղը։ Փոխարենը այսօր դու կարող ես ծրագրել քո վաղվա օրը՝ ելնելով երեք ճարածներից ու արածներից մենք պետք է հիմքեր ստեղծենք այսօր մեր ապագան ծրագրելու։ Եվ եթե Նիկոլ Փաշինյանի այդ հայտարարությունը իր մեջ ներառում է պետական երկարաժամկետ ծրագիր Հայաստանի Հանրապետության իր 29800-ով դարձնալու տարածաշրջանի զարգացող, խաղաղություն արտահանող, ոչ թե խաղաղությունակ ընկալող, այլ արտահանող պետություն, ինչու ոչ։ Ինչ խնդիր կա այստեղ դիկին adam-ը Փաշինյանի մյուս հայտարարությունը, որով փորձում է բացատրել Տավուշի համանամերս շրջաններից որոշ տարածքների հանձնում Ադրբեջանին ոչ միայն ճիպավարարում որոշ քաղաքացիների, այլև հруցում են նրանց զայրույթը, եւ մենք տեսանք, թե ինչպես այդ զայրացած քաղաքացիների 3-ը օրինակ փորձեցին ներխուժել նորքի ոստիկանության բաժանմունքը պայթյուն տեղի ունեցավ։ Հիմա Փաշինյանի բացատրությունները որքանով են բխում Հայաստանի ներքին եւ արտաքին անվտանգութի Գտեք հրաշալի հարց եք դրել։ Եկեք հասկանանք ամենայն դեպս ձեր նշած Իրաքնորիա բոլոր իրադարձությունների համապատկերում, որ Խաղասégանին դրված է ոչ թե Դավուշի 4 գյուղերը, այլ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության քննիը։ Վաղուց αντιդապիտի բոլորը հասկացած լինեին, այդ թվում են քաղաքացիները, որ նորնորքի ոստիկանության վրա էին հرسակվում։ Բայց եթե չեն հասկանում, Սա գործը մտածել որ կամ մենթալ պրոբլեմներ ունեն, կամ խիստ նպատակակա ուղղված են։ Ցարայում են Հայաստանի հանրապետությունից դուրս գտնվող պետության շահերին։ Միանշանակ։ Որովհետև եթե նայում նա ենք վերջին շրջանի իրադարձությունները, գիտեք Նիկոլ Փաշինյանին կարել է ողադրել 8-ը ծու մեղքերից զատ աշխարհում բոլոր մեղքերի մեջ։ Կարել է մեղադրել Այլ հartsə հիմնավորումներ կգտնես, թե ինչ է։ Բայց Նիկոլ Փաշինյանի սխալները, այս կառավարման իր կառավարման 6 տարիների բոլոր սխալները համադրելով հանձնելս, իսկ այս սխալները քիչ չեն։ Եվ տնտեսական քաղաքականության մեջ, եւ կադրային քաղաքականության մեջ, եւ կարողացությունը ընդհանրապես բացի թողի վիճակի մատնելու մեջ, այս բոլոր սխալները մի կողմ դրած Նիկոլ Փաշինյանը անում է քայլեր, որոնք որոշակի Ուղին ծածում Հայաստանի Հանրապետության համար։ Սկսենք Եվրադիտորների Հայաստանի Հանրապետության տարածքում տեղակայելը։ Սկսենք Զվարթնոցից ռոսահմանապահներին դուրս գալու հայտարարությունները։ Սկսենք աշմանի հայտարմունքներից։ Սկսենք հայտարարությունից, որ Հայաստանի Հանրապետությունը կարող է դուրս գալ հապգից։ Գիտեք, Նիկոլ Փաշինյանը չի կարող փոշմանալ որովհետև Հայաստանի հանրապետությունը արդեն անցել է անդառնալիության կետը։ Եվ Հայաստանի հանրապետությունում անհնար է, բառացիորեն անհնար է գտնել մեկ մտածող մարդ, որը մտածող մարդ, ես շեշտում եմ, մտածող մարդ, որը այլևս կարող է իր հույսերը կապել Ռուսաստանի հետ, այն Ռուսաստանի հետ, որ 2020-ին մեծապես աջակցեց Ադրբեջանի։ Արցախի դեմ պատերազմում այն ռուսաստանին, որի պաշտպանության նախա, նախարարը շնորակալություն էր հայտնում Թուրքիայի պաշտպանության նախարարին համաթեղ Փայլուն օպերացիայի համար, այն ռուսաստանին, որի նախագահ ասում էր դե ուլարնային Ղարաբաղ Ադրբեջանի տարածքում է եւ այն ռուսաստանին, որը 2020-ի Yerracom հայտարարության մեջ մտցրեց 9-րդ կետը, որը նա հարաբես պատերազմի հետ որևէ կապ չուներ։ Այն Ռուսաստանին, որի թողտվությամբ եւ հապկը եւ ինքը Ռուսաստանը, որ Հայաստանի հետումներ Երկոմ համագործակցության համաձայնագիր ոչինչ չարեց, երբ Ադրբեջանը Հայաստանի հանրապետության տարածքները օկուպացնում։ Որևէ խելամիտ հայ ալտ ռուսաստանի հետ որևէ հույսեր կապել չի կա ժող այո նույն խելամիտ հայերը պահանջում են որ այս իշխանությունը դադարեցնի հապկում իր ներկայությունը այսինքն սարեցնելը բավարար չէ ինչ է նշանակում մենք սարեցրել ենք չենք մասնակցում բայց նաև մենք չենք արքելափակում որոշումները այս հայտարարությունը օրենք Այսօր է արել կամ երեք ժամ եր? քաղարապետություն կուսակցությունը, առաջիններից մեկն էր եւ հաստատ նաեւ ձեզ այդ հարցաշրջներում, որ պահանջել է, որ Հայաստանի առողջապետությունը դուրս գա ոչ միայն Հապկից, այլև ԱՊՀ-ից, այլև ԵԱՏՄ-ից, այլ այլ բայց մի բան է, եթե Պնդիմությունը ներկայացնում է նման պահանջներ, մի բան է եւ պետության ղեկավարը ձեռնարկում է այդ քայլերը, որովհետեւ պետության ղեկավարը ունի պետության անվտանգության խնդիրը։ Ես կարծում եմ որ Նիկոլ Փաշինյանը այլևս անցել է այդ անդառնի լյության կետը, անցել է կրեմլի գործողությունների հետևանքով, բայց այլևս անցել է։ Եվ այն հանդիպումը, որ ապրիլի 5-ին սպասվում է Բրյուսելում, այո, Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարի Եվրահանձնաժողովի նախագահի եւ Հայաստանի Հանրապետության վարչապետի Եռակո Աննախադեպ ձևաչափով նման ձևաչափ ամենայն դեպս քննարկումների չի եղել։ Հայաստանի հանրապետության առաջ բացելու է այն ճանապարհը, որով Հայաստանի հանրապետությունը այլևս բավարարելու է այն քաղաքացիների պահանջը, որոնք դուք ներկայացրեցիք, որոնց այդես միանգամայն համաձայն են եւ ոչ միայն հապկից է դուրս գալու, այլև ժամանակի մեջ դուրս է գալու նաեւ ԵԱՏՄ-ից։ Մնում է որ մինչև այդ հանդիպում չչփափանվի կամ ներքաղաքական ինչ-որ իրավիճակ չստեղծվի, որի պատճառով Փաշինյանը չի կարողանա մասնակցել մարտիկ կամ վելյուծաբաներ քաղաքական գործիչներ, նայավ այդպեսի մտահոգություններ են արտահայտում։ Ունի նշանակում է, ձենեմ, այս բոլոր գործողությունները, որ ձեռնարկվում են Հայաստանի հանրապետությունում, ինչպես Հայաստանի հանրապետության երրորդ նախագահ Սարգսյանը ասել, վերջին շանսն են, վերջին փորձն են։ Այո, Հայաստանի հանրապետության իբրև պետություն խանգարելու են, փորձելու են կանխել, որ Նիկոլ Փաշինյանը չգնա Բրյուսել, ստեղծել երկրում այնպեսի պատույնավտան դիրավիճակ ահաբեկչություններով, ահաբեկչությունների փորձերով, որ Նիկոլ Փաշինյանը չկարողանա երկրից դուրս գալ։ mm -hmm. Բոլոր դեպքերում։ Կլինի այդ հանդիպումը ապրիլի 5-ին Բրյուսելում, թե կլինի ապրիլի 7-ին, թե 15-ին, թե Բրյուսելի փոխարեն կլինի Երևանում, թե մի այլ քաղաքում, դա նշանակություն ունի իրադարձությունների զարգացումը բերելու է այդ հանդիպման եւ այդ հանդիպման այո ընդունվելու են ճակատագրական որոշումներ հարավային Կովկասի համար։ Այ վրաստանի վարչապետի 3-ը վա այս Հայաստանի հանրապետություն ես դիտում եմ նաեւ այդ հանդիպման շրջա գծում։ Տիկին Ադամյան ասացիկ Հայաստանի ռեկավարը մի փոքր իր քաղաքականություն հայտարարությունները պետք է տարբերվեն քաղաքական այլ ուժերի գործիչների հայտարարություններից, որովհետև կրում է պատասխանատվություն, հաշគանալով ռիսկերը Ռուսաստանից եկող վտանգները։ Շատ լավ, բայց այս ընթացքում Արևազն 2 տարի նույն քաղաքական, վելուտական շրջանակները, ասում եմ, որ արևմուտքից մենք ունենք աննախադեպ աջակցություն, մեր ձեռք են մկնում, որը բռնելու Պարագայում այդ ռիսկերը բոլորը կչեզոքացվեն։ Հիմա Կորսնականո մենք կարող էինք այս պահին ունեցած իրավիճակից ավելին ունենալ արևմուտքի հետ համագործակցության այդ օկնությունը ստանալու իմաստ։ Դա նշանակ կարող է։ Այդ դեպքում հարց է առաջանում. ինչու այսպես շատ խիստ մարտահրավերների մեջ գտնվող Հայաստանի ռեկովերը անմիջապես չի բռնում այդ зерքը։ Եվ թե՞ կուզ հենց այդ վտանգներից անմիջապես իրեն ազատելու համար։ Ես զգ ես أشեմ, որ հարաբերություն կուսակցությունը այն կուսակցությունն է, որ դեռ իմիջատակած երրակոմ հայտարարության ժամանակ է, հայտարարություն արել կուսակցության հայտարարություն, որ սա պետք է լիներ հնգակոմ։ Եվ այս հայտարարության մեջ եթե լինեին ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներ, Ֆրանսիայի ու Ամերիկայի միացյալ նահանգների բոլորովին այլ հայտարարություն կլներ եւ բոլորովին այլ իրավիճակ կստացվեր դարձաշրջանում։ Միան նշանակ կտարակայվեն ոչ թե ռուս խաղապահներ, այլ նovascularն գոնե սկզբի համար սկանդինավ խաղապահներ։ Այնպես որ դուք հետ իրողությունները ինք դիպլև հանրապետություն կուսակցության անդավի միջից եծեք։ Ես հիշեցնում եմ այն իմաստով, որ ուզում եմ հասկանան, մենք պետք է դրանից ընդհանրություն կամ վելուցություն անենք, թե ինչու Հայաստանի իշխանությունը այնուամենայնիվ ապապում է բռնել այդ օкնության ձեռքը։ Այո, թե ինչու է Հայաստանի հարաբերության իշխանությունը ապապում բռնել այդ օкնության ձեռքը։ Կարծում եմ ճիշտ կլինի, որ հราวիրեք իշխանության ներկայացուցիչները, որ իրենք դա կողմակնաբանեն, կբացատրեն, կհիմնավորեն։ Ես կարող եմ ասել, որ հիմա Հայաստանի Հանրապետության վարչապետը գրեթե քայլ առ քայլ գնում է այն ճանապարհային քարտեզով, որ այս դարիների ընթացքում գծել է հանրապետություն կուսակցությունը։ Եվ մենք հիմա ստիպված ենք այո ձեզ նման արցանագրել, որ մենք ունենք ժամանակային կորուստ, որովհետև այն քայլերը, որ դեր ասվում էին 2020-ից առաջ, 2020-ից առաջ 2018-ից սկսած, մասնավորապես տնտեսական հեղափոխության մասով եւ այն քայլերը, որ ասվել են 2020-ից մինչեւ 2024 20, ժամանակահատվածում, եթե ճիշտ ժամանակին կատարվեն, մենք այո, վաղուց կունենանք բոլորովին այլ իրավիճակ։ Համենայնդ դեպս եւ բանակի վերակազմավորման մասով դնդ, եւ առաջին հերթին, ու ամենակարևորը, տնտեսության մասով որովհետև ոչ միայն այսօր էլ եւ դա վկայում է Նիկոլ Փաշինյանի Բրյուսելում միջուկային անվտանգության խորհրդաժողովում ունեցած ելույթը վկայում է որ տնտեսությունը դիտվում է սոսկի փրեփ տնտեսություն չի դիտվում տնտեսության մեջ փոփոխությունների քաղաքական նշանակությունը միջդեր տնտեսությունը երբեք որևէ երկրում որևէ ժամանակ ինքնագո գոյություն չի ըղել ինքնակա չի ըղել սրճ ահկապվել է քաղաքականության հետ եւ արտաքին եւ ներքին քաղաքականության հետ եւ ըղել է երկրի ինքնիշխանության հիմքը այս ցավում եմ որ այդ դիտակցության հայաստանի հանրապետության իշխանությունը դեռ չի եկել կամ եթե եկել է հրապարակային կոնկրետ դրսևորումներ չկան օրինակ հիմա հայաստանի հանրապետության կառավարության կառուցվածքում միանշանակ պետք է լինեին փոփոխություններ միանշանակ պետք է հայտնվեր միջուկային էներգետիկայի նախարարություն միանշանակ պետք է ձևավորվեր ևրոինտեգրման նախարարություն խիստ որոշակի ֆունկցիաներով եւ խիստ նպատակամետ կանենք այդ քայլերը հրաշալի չենք կանի դարձյալ ժամանակ են գործնելու Եվ այդ միջուկային էներգետիկայի զարգացումը Հայաստանի Հանրապետությունում միայն տնտեսական խմտիր չէ։ Այո, մինչև 2036-ը մենք կարող ենք մեծամորի ատոմային շաղորձել։ Կարող ենք նույնիսկ 3 տարվա լյուft-ը ունենք, մինչև 2030-ը երկարաձգելու աշխատանքը։ Բայց դա չի նշանակում, որ մենք 2036-ին կամ 2030-ին նոր պիտի մտածենք երկրորդ ԱԷԿ-ի մասին բացարձակապես չինուս շնակում դա մենք 3 դեռ պետք է մտածած լինենք 3 որ վաղը ունենանք բայց մենք այդ քայլերը չգիտես ինչու չենք անում հայաստանի հանրապետության տնտեսական անկախությունը հայաստանի հանրապետության ինքնիշխանության հիմքն է Միայն իսկի հասեք, թե ես անտեսում եմ բանակը, ես բանակը բնավ չեմ անտեսում։ Բանակը Հայաստանի Հանրապետության անվտանգության թիմ 1 երաշխավորն է։ Բայց այ այդ բանակի զարգացման համար պետք է ունենանք զարգացած տնտեսություն։ Զարգացած տնտեսության համար պետք է ունենանք դիվերսիֆիկացված արտակին քաղաքականություն։ Ուստի հանք պոլիշինելի գաղտնիքը չեն անգամ ող բարզ ակսիոմատիկ ճշմարտություններ են, որ ես նույնիսկ ինքս ինձ ծամաճում եմ, որ անտար հարկ է լինում ես ամեն ինչը կը կնել դいきն եմ յան ևրամիացյան հատուկ ներկայացուցիչ Տոյվո գլարը x-ում գրել է որ ադրբեջանական լրատվամիջոցներում հայաստանի հասցեին հնչող սպառնալիքներ նան ընդունելի են մեջբերեմ սահմաների սահմանազատման վերաբերյալ իրական բանակցություններ են անጃժեշտ եւ բոլոր տարածքային վեճերը պետք է լուծվեն խաղաղ ճանապարով եւ համաձայնեցված գործընթացի շրջանակներում բաքվից իհարկե արդեն հրատապ կարգով արձագանքա նշել են որ նշված գյուղերը տարածքային վեճի առարկա չեն եւ գլարին մեղադրել են այդ բանջի մեջ ադրբեջանի կողմից ճարիք տեսնելու համար հիմա այսպես զարմացել են որ կլարը որ սովորաբար ադրբեջանը մեծ ինչ որ հայտարարություններ էր անում հիմա Onatcher haytaharutyun e ara: Բայց այստեղ իմ ուշադրությունը գրավեց իրական բանկացությունների ձևակերպումը։ Սա արդյոք նշանակում է, որ եվրամիության համար առնվազն երկու երկրների ճանձնազմացման այդ հանձնաժողովների աշխատանքը կամ դրանց բանկացությունները ཁտրահարույց են եվրամիության համար եւ այս համատեքստում ինչ կարող է առաջարկել եվրամիությունը։ Իսկ դες համար ཁտրահարույց չէր, թե ինչու։ Փրահայի հանդիպումից հետո, Խարակոգմ հանդիպումից հետո որտեղ որոշվել էր եւ եվ, Եվրադիտորտների եվ Հայաստանի Հանրապետության տարածքում տեղակայումը Ադրբեջանը համաձայնել էր տեղակայման այնքանով որքանով եւ միաժամանակ որ սահմանազատման հարցով բանակցությունները պետք է տեղի ունենան Բրյուսելում մինչև ու հոկտեմբերի վերջ եւ եվ, Եվրադիտորտներն եվ էլ պետք է նվաստեն այդ գործընթացին իսկ դրանից հետո իրադարձությունները զարգանում են այնպես որ ստացվում է երկ կողմ սահմանազատման, սահմանագծման անձնաժողով։ Ձեզ համար դա զարմանալի է, չէ՞։ Ինձ համար շատ-շատ բաներ են հքնтраհուց եւ այդ համատեքստում Հայաստանի իշխանությունը տվեց Ադրբեջանի այն հնարավորությունը երկ կողմ բանակցություններ, երկ կողմ շփումներ, երկ կողմ որոշումների ինքնուրույն։ Հրաշալի է դեթոքի մա Հայաստանի հանրապետության իշխանության ներկայացիչ Մեր Գրիգորյանը գալուց ածրի այդ հանգամանքները ինչպես ստացվեց։ Որ Հայաստանի հարաբերությունը մտավ Ադրբեջան, Թուրքիա, Ռուսաստան տոքսիկ երանքերուն մեջ եւ մնաց մենակ այդ երկու հազնաժողովում։ Բայց ինչու պետք է Մհեր Գրիգորյանը բացատրի։ Ո՞վ է Մհեր Մարգոռյանը այդ հազնաժողովի համանախագահը։ Բայց Մհեր Գրիգորյանին իր պաշտոնին ᐸհողը Նիկոլ Փաշինյանն է, տիկին Ադամյան, այս ընթացքում այս վերջին տավուշի գյուղերի հետ կապված խոսակցությունների ֆոնին շատերն են սլակներ ուղում դեպի մհեր գրիգորյան։ Մհեր Գրիգորյանը կոնկրետ այդ հանձնաժողովի աշխատանքներն է վարել։ Մեր Գրիգորյանն է կոնկրետ բանակցել, եւ ինքը կարող է, եթե որոշվի հակագծեր ծածել, ինքը կարող է այդ հարցերին պատասխանել։ Մեր Գրիգորյանի նշանը Փաշինյանն է նշանակել, բայց եթե մհեր Գրիգորյանը գտնում է, որ ինքը դա չի կարող անել կամ դա նպատակահարմար չէ, Հայաստանի Հանրապետության Շահերի պաշտպանության տեսակետից հագիստ կարող էր հրաժարվել Թողվաշյան կամ <li>ուլիչին նշանակել կամ ասել ոչ մեկը չկա չոք մեր գրիգորյանին այդպես ես ուզում եմ ասել որ զոհ չի զոհ չէ բայց եթե երկրի ղեկավարը առնվազն հասկանում է որ մհեր գրիգորյանը այդ բանակցություններում չի կարողանում ապահովել հայաստանի շահնակ կարող է բարձապես ազատվել եւ կadrային քաղաքականությունը քննադատեցիկ նայե հուսով եմ այս համատեքստում։ មាន նշանակ։ Հանրապետություն կուսակցության բազմից էս մասին խոսել եւ ասել է որ Սահմանագծման, սահմանազատման համար պետք չի երկ կողմանց նաժողով։ Իհը։ Չի կարելի այդ հարցը մտցնել երկ կոմֆորմատ եւ պետք է լայնորեն օգտագործել միջազգային փորձը։ Հայաստանի Հանրապետությունը աշխարի միակ պետությունը չի, որ մեկ այլ պետության հետ ունի սահմանազատման ու սահմանագծման խնդիր։ Կամ միջազգային փորձ Վիտխարի միջազգային ֆորցընտ, որում եւ այս աշխարհամասում եւ մյուս աշխարհամասում կուտակված որտեղ հիմքում դրվում են մարդկանց կոնկրետ մարդկանց տարածքի բնակիչների շահերը, որտեղ կարևորվում են ճանապարլները, յենթակառուցվածքները, նավթատարներ, գազատարներ, հաղորդակցուղիներ, մարդկանց համար տեղում ապրող, եթե դա կոնկրետ ասեն գյուղաբնակ տարածքի հարօտավայրերի ղեկինը անասուններ պահելու հարման տարբեր խնդիրներ կամ ճափանիշներ հստակ մշակված ճափանիշներ այտոյվոկլարը, որ ասում էր իրական բանակցություններ։ Միանշանակ խնդիրումները այդ ճափանիշերով ցահմանագցում սահմանազատում անելը։ Եվ շնորհակալություն այտոյվոկլարին այդ հիշացման, իշատակման համար։ Բնականաբար հենց դրա դեպի Ադրբեջանը այդքան արագ արցականքել։ Որովհետեւ ակնհայտ է, որ Ադրբեջանին մղում են դեպի այլ հարթակ։ Ռուսաստանը աթում։ Ոչ, հարևմուտքն է մղում։ Սահմանազատման եւ սահմանագծման խնդիրը այլ հարթակում կնարկելու։ Եթե մնա Ռուսաստանին, Ռուսաստանը միանշանակ մեկ խնդիր ունի։ Իր հետ խորհրդային տարածքի բոլոր պետություներում խորացնել կոնֆլիկտները, իրազեկությունը պահելու, այդ տարածաշրջանները իր համար կառավարելի պահելու համար։ Դա դա դասնամյակներով ապացուցող գործող, ապաց. գործող գործող քաղաքականություն է ըղել։ Հիմա Փաշինյանը խոսում էր շափատված վերչի մասին, հնարավոր պատերազմի մասին։ Անչափ չէ շափատ։ Շափատ անցավ։ Հիմա ինքս հետաքրքիր է, այսինքն նշանակում է գորสนական փ <li> <li>այդտեղ ճամանազատումը տեղ ունենում դրա՞ հмар պատերազմը չեղավ, թե ուրիշ գործոն կա այստեղ։ Գիտեք, ո՞նց լինի մենք Փաշինյանին մեղադրում ենք։ Նա ոքենում չէր խոսում, ինչ որ բաներ չէր ասում, ասում էինք, այ 18 տվին պիտի գайրես, ասասէ իր, 20 տվին պիտի գайրես, ասասէ իր, պատերազմի ժամանակ պիտի գайրես, ասասէ իր։ Հիմա մարդը վեր կացավ, գնաց ու ասեց այն ինչ կատարվում է։ ու դարձյալ նրան մղադրում են։ Սա Փաշինյանի խնդիրն է թե հասարակության խնդիրն է։ Առաջին դարձ, երկրորդ դարձ։ Փաշինյան չէր վախեցնում վախեցնում են վախեցողներին, վախեցածներին։ Ստապ մտածող մարդկանց հնարավոր չի ոչ վախեցնել, ոչ վախը բռնել։ Կապար զիրողություն Փաշինյանը զգուշացնում էր։ Փառապես զգուշացնում էր։ Եվ գուցե Փաշինյանի այդքան էլ ուղղված էր ոչ միայն Հայաստանի Հանրապետության բանակությանը, այլև ուղղված էր միջազգային հանրությանը, այլև ուղղված էր Ադրբեջանի Եվ այո, աշխատեց այդ կայլը։ Իշենք դարձյալ ապրիլի 5-ը։ Եվ падկերացրեք մի իրավիճակի Հայաստանի հանրապետությունը։ Ծربազատվելով հապկի քաշկանդումներից, հerrանալով նաև արդեն ՄԱԹՄ-ից դուրս գալու ճանապարին, եվրամիության անդամության ճակնացուի կարգավիճակ է ստանում։ Որոշիչը լինելու է Բրյուսել։ Միանշանակ։ Հիմա դուք ձեզ պատկերացրեք Ալիևի տեղը դուք հարցակում եք մի պետության վրա, որը չգիտես որտեղ է, ինչ է եւ հարցակում եք մի պետության վրա, որը իր հարևան պետության հետ եվրամիության անդամության ճակնացու է։ Ոչ մի տարբերություն չկա գզգու։ Դե հայտը կարող ենք արդեն ներկայացրած լինել, չէ՞, տիկին Ադամյան։ Իսկ ի՞նչ է կարծում, չենք ներկայացնելու։ Ես կարծում եմ, միանշանակ է որ ներկայացնելու են։ Ես կարծում եմ, որ միանշանակ է որ ներկայացվելու է այդ հայտը, եւ կարծում եմ, որ ապրիլի 5-ին Հայաստանի Հանրապետությանը առաջարկվելու է ՍՊ 1 պայմանական անունը գրող ճանապարհային քարտեզ։ Եթե դուք աշադրի եք եղել, դուք հաստատ աշադրի եք եղել, բայց գուցե Ձեր իսկ նշած միջին վիճակագրական հայերը այդ աշադրությունը չեն դարձրել։ Արդեն բավական երկար ժամանակ է, համենայն դեպս գոնե որ անցած տարվանից, եթե ոչ ավելի բող, եվրամիությունը Հայաստանի հարաբերությունն առաջ բացում է ասիական ու աֆրիկյան շուկաները։ Միանշանակ։ Հետևեք Արարատ Միրզոյանի ուղևորություններին։ Իմա Արարատ Միրզոյանը լատնական Ամերիկայում, Արգենտինայում, ի՞նչ է անում Արարատ Միրզոյանը Արգենտինայում, Մուրուգվայում։ Ի՞նչ է անում Արարատ Միրզոյանը Ասիայում, ի՞նչ է անում Աֆրիկյան տարբեր երկրների ղեկավարների հետ հանդիպելուց։ Եվրոմիությունը Հայաստանի հանրապետության առաջ բացում է նոր շուկա, ստեղծում է նոր լոգիստիկա, որը ծի իր առայժմ ոչ մրցունակ Եվ ռասթանդարտներին չհամապատասխանող ապրանքները, երբ որ ռուսները վերջնականապես կփակեն եւ Լարսը եւ իրեն չուքան, կարողանա արտահանի։ Միաժամանակ եվրամիության առաջարկումը եւ առաջարկում նոր տեխնոլոգիաներ եւ ներդրումներ զարգացնելու Հայաստանի հարաբեդության տտեսությունը։ Նման շանս Հայաստանի հարաբեդության երկրորդ անգամ չի դրվելու։ Էս սրան հավելեմ նաեւ որ Որոշակիորեն փոխվում է Իրանի դակտմամբ հարաբերությունները։ Կարծեմ այսօր էր Ջոզաբորելը հայտարարել, որ, որ Իրանը պետք է դուրս գա պատժամիջոցների տակից։ Իսկ դրան նախորդել են նաև Իրան-ամերիկյան բանակցություններ Իրանի միջկային համաձայնագրի շուրջ, որը կանխեց, որի վերակենտանացումը կանխեց Ռուսաստանը այս քննարածա շրջանում իսկապես տեկտոնական փոփոխություններ են տարածաշրջանի բոլոր պետություններն են փոխում իրենց քաղաքականության մեջ դերակայությունները եւ միայն Հայաստանը չի Հայաստանի առաջ այո՛ բացվում են շատ մեծ հնարավորություններ եւ Հայաստանի հարաբերական իշխանության Որպես Իրավունք այլ պարտավորություն էt բոլոր շանսերը ոչ թե спаսել, որ իր առաջ կդնեն, կդ այլ գնալ։ Այօն դա 3-ը էս քարտում էի մեր Միջուկային նոր Հայաստանի հանրապետությունում նոր միջուկային մոդուլ տեղակայելու հանձնաժողովի նախագահի խոսքը շատ զարմացա։ Մարտա հայտարարում է, մենք սпасում ենք, թե մենզից առաջարկներ կլինեն։ Այսպասեք, ոչ թե դարավերջ։ Ոչ մի առաջարկել չի լինի։ Դա զեզ է պետք։ Դուք պետք է գնաք այդ առաջարկի հետևից։ Որովհետև Ամերիկայի Միացյալ Նահանգների համար, Ֆրանսիայի համար, այլ նույն թվարկած Կորեայի, չգիտեմ, Չինաստանի համար մի քանի ռեակտոր ավել պատրաստելը խնդիր չի։ Խնդիրը Հայաստանի հնարpedությանն է։ Այ մեր քաղաքականությունը պետք է դառնա նախաձեռնողական։ Մեր քաղաքականությունը պիտի լինի ծրագրված։ Հիմա ուզում եմ Պեսկովի հայտարարությամբ ամփոփենք, ասում է Հայաստանը Ռուսաստանի համար նույնիսկ ավելի նկավելին է քան եղբայրական երկիր լինելը, թեև երկու երկրներին էլ այ թեև երկու երկրներն էլ այժմ ապրում են հարաբերությունների բարձ շրջան, նորից հիշեցրել է, որ Ռուսաստանը ավելի շատ ծайեր են ապրում քան Հայաստանում եւ այդ հայերի տնտեսական ակտիվությունը դեռ ապահովում է Հայաստանի ընդհանուր բյուջեի շատ մեծ տոկոսը, տարեկան ոչ մի, մի քանի միլիարդ միլիարդ դոլար եւ հույս է հայտնել, որ Երևանը քաղաքական կամ կդրսեвори եւ միասին կհաղթարենք այս բարդագույն շրջանը ջանը սա անմիջական միտում ունի բրյուսելը կանխելը ապրիլի 5-ի այդ երակոմ հանդիպումը կանխելը եւ ո՞րքային այդ այացները։ តա մի իշխանությունները չեն հալվի այս հայտարարությունից։ Գիտեք, ես կարծում եմ, որ այս հայտարարությունից չի հալվի նույնիսկ ինքը Պեսկովը, որտեղ ազդու թե հավատում է իր հայտարարությանը։ Համենը դպս արժը իրեն հարցնել այդքան միլիարդներ, որ ուղարկվում են Հայաստան, իսկ ինչքան միլիարդներ են հայերի շնորհիվ շրջանառվում Ռուսաստանի տնտեսության մեջ։ Եվ որ անվերջ անվերջ նախագահի Զախարովը, Էպիսկոպի Մակարդակով նշվում է Ռուսաստանում ավելի շատ հայեր կան, քան Հայաստանում։ Եսիմինչ միլիարդներ են Հայաստան հոսում իրենք իրենց հաշչեն տալի, այդ հակառակ բaragայում իրենց գորուստ ավելի մեծ չլինի, քան Հայաստանի գորուստը։ Եթե այդ հայերը չլինեն հerrանան Ռուսաստանից։ Նույնպեսկովը παϊфин հարցազրույցում խոսել է ժողովրդագրական խնդրի մասին եւ այդ ժողովրդագրական խնդիրը անվանել է Ռուսաստանի ակելեսյան գարշապար։ Դե կգեթի հիշենք։ Իսկ եթե այդ բոլոր ի՞նչ ասեմ, աշխատանքային միգրանտները, եթե ուրիշ անուն չտամ, հerrանան Ռուսաստանից։ Ռուսաստանը ժողովրդագրական, տնտեսական, ի՞նչ պատկերը ունենալու։ Վերջապես, եթե բոլոր այդ մարդիկ այսօր չկրվեն ուկրաինայի դեմ իբրև պայմանագրային զինծառայողներ եթե այլազգիներին ռուսաստանի իշխանությունը չօկտագործի ուկրաինայի դեմ պատերազմում իբրև բիոմասսա զանգված որ կարելի է քցել կրակի بەرան ռուսաստանը շարունակելու է իր այդ չգիտեմ իրենց քարոշցության տվյալներով հաղթարշավը մտնելու ենք եւ Չէ՞ վերադառնալու են Մոսկվա։ Գիտեք, Պեսկովները, Զախարովաները, Լավրովները շատ անպատասխանատու հայտարարություններ են անում, եւ այդ անպատասխանատվությունը սահմանակցում է ցինիզմին, քաղաքական ցինիզմին։ Դա մեծապետական ռուսական ավանդական քաղաքականությունն է։ Եվ Հայաստանի հանրապետությունը վաղուց արդեն այդ հայտարարություններից ծնցվելու, հալվելու, չգիտեմ, հուսավառվելու, ժամփահելու եւ այլնի խաղերից դուրս է եկել։ Հայը մենք ինքնիշխան պետություն ենք։ Մենք շատ ցավալի հարված ենք գրել։ Մենք բարձվել ենք 2020-ի պատերազմում, մենք Արցախ ենք կորցրել, բայց մենք այո, ելքներից գլուխներս են խավակելու մենք իրական դաշնակիցների հետ իրական, այ տեսեք, toy vocabulary-ը ասած, իրական բանակցություններ ենք վարելու եւ մենք վերադառնելու ենք մեր գորուսները։ Միանշանակ։ Ես էլ ասում եմ ոչ թե ունենց էնթուզիազմի հինքի վրա կամ ինչ-որ ցին հույսեր դալու, չգիտեմ, ինչի վրա, կա հաշվարքներ։ Կա ռեալ քաղաքականություն եւ այդ ռեալ քաղաքականը այսօր աշխատում է Հայաստանի հանրապետության օգտին։ Նորինաշով բումերանգը միշտ վերադառնում է։ Ու այս անգամ բումերանգը խփելու է ոչ թե մեզ, այլ խփելու է մեր իրական ճշնամիների։